Հունիսի 3-ից 11-ը Մայրաթոր Սուրբ Էջմիածնում կգումարվի միաբանական 6-րդ համագումարը։ Հավաքին մասնակցելու համար Հայաստան կժամանեն Հայ առաքելական եկեղեցու աշխարհասփյուռ թեմերում ծառայող մի քանի տասնյակ միաբաններ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառությունը հոգևորականի քարոզչական առաքելության մեջ։ Այս թեմայի շուրջ կծավալվեն համագումարի քննարկումները։ Միաբանական առաջին ժողովը գումարվել է դեռևս 1988 թվականին երջանկահիշատակ Վազգեն Վեհափառի տնօրինությամբ։ Նպատակն էր խոսել եկեղեցու խնդիրների շուրջ եւ լուծումներ գտնել։ Երկրորդ ժողովը գումարվեց 12 տարի անց 2000 թվականին Գարեգին II ամենայն հայոց հայրապետի գլխավորությամբ։ Այնուհետև համագումարները դարձան ավանդական։ 2 տարին մեկ աշխարհի տարբեր թեմերում ծառայող հայ միաբանները հավաքվում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնում։ Այս տարի ժողովը կսկսվի հունիսի 4-ին։ Միաբանները կլինեն Ծիծեռնակաբերդում, կմասնակցեն Սուրբ Հռեփսիմեաց, Սուրբ Գայանյաց եւ Սուրբ Գրիգոր Լուսավորչի տոների առիթով կազմակերպված ուխտագնացություններին, թափորներին ու տոնական միջոցառումներին։ Կաթողիկե Սուրբ Էջմիածնի տոնին նախորդող օրը կեսգիշերին միաբանները նորին սրբության հանդիսապետությամբ Մայր տաճարում ուխտի Սուրբ Պատարագի կմասնակցեն։ Հունիսի 8-ին կմեկնարկի մեկ օր մեկ թեմում քարոզչական հովվական մեծ ծրագիրը։ Արարատյան հայրապետական, Կոտայքի եւ Արագածոտնի թեմերի քահանաներն ու միաբանները կբաժանվեն խմբերի ու կայցելեն Արմավիրի թեմի համայնքներ։ Կլինեն բոլոր եկեղեցիներում ու մշակույթի տներում, ուսումնական հաստատություններում ու հիվանդանոցներում։ Կհանդիպեն բնակչության հետ, կայցելեն ազատամարտիկների, կարիքավորների եւ հաշմանդամների ընտանիքներ, կկատարեն տնօրհնեք ու այլ արարողություններ։ Միաբանական համագումարի շրջանակում քարոզչական հովվական այս ձեռնարկը հատկապես կարևոր է այն համայնքների բնակիչների համար, ովքեր հաճախ առիթ չեն ունենում հանդիպելու ու զրուցելու հոգևորականների հետ։ Համագումարի աշխատանքները կավարտվեն հունիսի 10-ին։